1930 թվական, Գյումրի, հուլիսի 4, ծնվում է մի երեխա, նշանավոր հայ դերասան, կինոյի և թատրոնի մեծ կատակերգու, Մհեր Մկրտչյանի հայրը, Մուշեղ Մկրտչյանը, ծագումով մշեցի է, իսկ մայրը, վանեցի, արդեն 15 տարեկանում, 1945 թվականին, սովորում է Մրավյանի անվան թատրոնին կից ստուդիայում, 1947 թվականին, երբ ավարտում է ոսումը, ընդգրկվում է նույն թատրոնի հիմնական խմբի մեջ։ Այս թատրոնում Մհերը խաղացել է տասնյակից ավելի մեծ ու փոքր դերեր, ցուցաբերելով իր տարիքի համար անսովոր վարպետություն։ 1953 թվականին տեղափոխվում է Սունդուկյանի անվան թատրոն։ Համասի Մարտիրոսյանը 1959 թվականին հրավիրում է նկարահանվելու 0199 ֆիլմում, որտեղ Մհերը ստեղծում է մի անմոռաց կերպար, որը մինչև այժմ հանդիսատեսը չի մոռանում։ Ինչ է։ Ոչ, ես Պետրոսն եմ, պատմեք տեսնեմ, ինչպես եք ընկել ավտոյի տակ։ Այդ ինչ ես ասում, ընկեր Պետ, ես ու հավ չեմ ընկնեմ մաշինին տակ։ Ինչու եք ստում։ Չէ, չի ստում, ճիշտ ասում, իրենց ինքն են նվիրել ինձ աստատարիքը։ Ինչու եք ճնշում գործդրում, մատնասում է չէ էլի։ Բայ, քաղաքացի, դուք ինձ տեսել եք։ Նա դες չի տեսել, բայց տեսել է ձեր ավտոմեքենայի համարը։ Ես չի ճնշում, ինքներդ ասացիք 01-59։ Եղբայր, այս ինչ խառնեշ փոթ է։ Սալվերա ուշավանը։ Եվ իմ ավտոմեքենայի համարը։ Ախպեր ջան, ես ինչ հաշիվա։ Ես ինչ հաշիվա։ Ուրեմն դու մեքենայի տակ չես ընկե։ Բերանդ խեր բացարա, ընկեր Պետ, ինչ մեքենա, ինչ բան, այ մարդ։ Այ մարդ, ես ինչ պարսիտություն։ Ընկերներ, այստեղ թրիմասյուն կա, եկեք պարզենք։ Գող, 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 Ընկերներ, բոլորի հրավիրում եմ երկրորդ խաղակեսը դիտելու։ Խնդրեմ, մեքենան դրսում է։ Գնան Ղաֆեր ջան։ Գիտես, ես հլա կյանքում ես ֆուտբոլ չեմ տեսել։ Ինչ լավ է, ես մեր հաշիվներ բացակ։ Դուք քաղաքացի Գարսևան, մնացեք, ձեր հաշիվը դեռ չի բացվել։ Մեքենայի տակ չես ընկել։ Չէ, այ մարդ ասինք չէ էլի։ Նետ, վայ քո խիղճը կտեր։ Ես ինչ հաշիվ էր չի մացանք։ Կարող անկել եմ։ Չէ, կարող անկել եմ։ Ասում էի, կիլին շարա, շար։ Սետո, Սետ Հատճան, կոլխոզում։ Մհերը, եթե հայ ֆիլմում հաջողությամբ մարմնավորում էր դրամատիկական կերպարները, ինչպիսին էր Նիկոլը Հին Օրերի երգը ֆիլմում, ապա այլ կինոստուդիաները նրան հրավիրում էին բացառապես կատակերգական դերերի համար։ Նա նկարահանվեց Կովկասի գերուհին, Այբոյլտ 66, Միմինո, Ժապավեններում, որոնցում խաղացված դերակատարումները գնահատվեցին պետական բարձր պարգևներով։ Մհեր Մկրտչյանը ամուսնանում է 2 անգամ, Տոնարա Մկրտչյանի հետ ամուսնությունից ունեցավ 2 երեխա, իսկ Տամարա Հովանիսյանից երեխաներ չունեցավ։ Ընտանիքը շատ դժբախտ էր, նախ 1993 թվականին, 63 տարեկան հասակում մահանում է Մհեր Մկրտչյանը, ապա մահանում են դուստրը Նունեն և որդին Վահագնը, իսկ կինը Տոնարան 2011 թվականին կնքում է իր մահկանացուն։